Պապջան, տղետ արդեն 60 թուրք է սպանել։ 21-ամյա Հակոբը Գերմանիայից վերադարձել էր հատուկ բանակում ծառայելու նպատակով։ Արցախում ադրբեջանական ագրեսիան հետ մղելի զոհված Հակոբ Արթուրի Քարտաշյանը 21 տարեկան էր։ Հակոբը 15-16 տարեկան էր, երբ ծնողների հետ մեկնեց Գերմանիա, բայց երբ զանգում էր, ասում էր. «Հոպար, ես անպայման պետք է գամ, գնամ եղնիկներ ծառայեմ, լուչ է եղնիկներ, չեմ Գերմանիա, ես հայրենիքիս համար պետք է գնամ ծառայեմ»։ Իրենք երկու եղբայր են, ինքը փոքրն էր, այս տարի հունվարին էր զորակոչվել, Գերմանիայից եկավ, ներկայացավ զինկոմիսարիատ ու հենց առաջին զորակոչին գնաց բանակ։ Որ նոր էր վերադարձել, հումորով ասացի. «Քո համար եղնիկների տոմս եմ հանել»։ Ասաց. «Հա, պրոբլեմ չկա»։ Ու եղնիկներ էլ գնաց։ Շատ գոհ էր ծառայությունից, ինչքան հետը խոսում էինք, ինչքան էլ դժվար է եղել, չէր ասում, ասում էր. «Շատ լավ է, բան չմնաց, ծառայեմ և գամ»։ Շատ հանգիստ բնավորության տեր տղա էր, 168 AM-ի հետ զրույցում պատմեց Հակոբի մորաքրոջ ամուսինը, Գոր Համբարյանը։ Հարազատները Հակոբի վերջին հեռախոսազանգերից մեկն են հիշում, երբ ոգևորությամբ ասել էր, որ տասնյակ թուրքերի է սպանել։ Զանգել տուն, ասել էր. «Պապ ջան, տղետ արդեն մի 60 թուրք է սպանել»։ Իր առաջին նպատակն այն էր, որ ծառայեր, ասում էր. «Տղամարդն էլ չծառայի»։ Հակոբ Քարտաշյանը զոհվել է հոկտեմբերի 21-ին, նրան վերջին հրաժեշտը տվել են Արագածավանում։